Նախորդ գլխում, 6-րդ գլխում ծննդոց գրքի խոսվեց ոչ միայն մարդկության չարության եւ այն բարդ հարցի մասին, թե ովքեր են Աստծո որդիներ եւ ովքեր են նեֆելիներ, այլ նաեւ, եթե հիշում եք, ուրեմն Նոյի մասին, Նոյի պատմությունը սկսվեց Նոյը, կարդում ենք 6-րդ գլխի 9-րդ համարում, որ կատարյալ եւ արդար մարդ էր իր ազգի մեջ եւ Նոյը սիրելի եղավ Աստծուն։ Եվ այդ պատճառով, երբ որ Աստված որոշեց ջնջել ամբողջ մարդկությունը եւ իր ստեղծած ամեն ինչ, նաեւ կենդանական աշխարհը երկրի երեսից ջրեղեղով, փրկվեց միայն Նոյը իր ընտանիքով, 8 հոգի։ Նոյը, իր որդիները, իր կինը, որդիները եւ որդիների կանայք։ Եվ 7-րդ գլուխը սկսվում է արդեն ջրհեղեղի պատմությամբ։ Եվ Աստված հրամայում է Նոյին, որ իր ընտանիքի հետ միասին մտնի տապան, ասում է, որովհետև մարդկային ցեղի մեջ միայն քեզ գտա արդար իմ հանդեպ։ Նոյը, այսինքն, պետք է սկսեր մի նոր սերունդ, ինչպես որ նախկինում կարդացինք նախկին գլուխների մեջ, ուրեմն Ադամի սերնդաբանության մեջ, Նոյը, որ 10-րդ սերունդն էր, Նոյը կոչված էր հանգիստ բերելու մարդկային ցեղին իր գործերից եւ այն երկրից, որն Աստված անիծեց, ինչպես կարդում ենք։ Ուրեմն Նոյ բառը նաեւ նշանակում է հանգիստ։ Նոյի միջոցով պիտի սկսվեր մի նոր կյանք, եւ այդ կյանքի սկիզբը կամ այդ կյանքը սաղմնային էմբրիոնային վիճակում Աստված պահեց տապանի մեջ, այդ տապանը, որ մի նավ էր, շատ հետաքրքիր խորհրդաբանություն ունի, որովհետև տապանը նաև խորհրդանշում է Քրիստոսի հիմնած եկեղեցին, որի մեջ Քրիստոսի հաճելությամբ եւ նրա զոհաբերության վաստակով փրկվում են բոլոր Աստծուն հավատացողները, բոլոր նրանք, ովքեր որ Աստուծո կամքը կատարելու հանձնառություն ունեն, ովքեր որ, այսինքն, իրենք հանձն են առել կատարելու Աստուծո կամքը եւ հասնելու իրաների նավահանգստին, որ Աստուծո հետ հավերժական երաների կյանքն է, ավիդենական կյանքը։ Ուրեմն այդ Աստուծո սիրելիների, եթե այսպես ասենք, կամ եկեղեցու նախապատկերը մենք գտնում ենք Նոյի եւ նրա ընտանիքի մեջ։ Ուրեմն ինչ տեղի ունեցավ, ասում է Աստված, պատվիրեց Նոյին ոչ միայն ընտանիքով մտնել, այլ նաեւ իր հետ վերցնել բոլոր կենդաններից արու եւ էգ, որպեսզի նրանց սերունդը եւս շարունակվի։ Բայց այստեղ մի տարբերություն կա, ասում է, ամբիղծ կենդանիներից պետք է վերցներ Նոյ 7-7, այսինքն ամեն մի տեսակից 7 զույգ, իսկ ամբիղծ համարվող կենդաններից, ուրեմն պետք է վերցներ 2-2 զույգ։ Այստեղ հետաքրքիր մի օրինաչափություն կա այս պատմության մեջ։ Ուրեմն եթե մենք նայենք, Աստված ասում է 7 օր հետո ես 40 օր ու 40 գիշեր անձրև պիտի թափեմ երկրի վրա։ Ուրեմն սկզբից անցնում է, մենք տեսնում ենք, որ 7 օր, եւ 7 օր հետո երկրորդ ամսի 27-ին ժայթքեցին ստորգետնյա բազում աղբյուրներ եւ բացվեցին երկնքի ջրվեժները։ Սկսվում է ջրհեղեղը երկրորդ ամսի 27-ին։ Սա հետաքրքիր մի տարեթիվ է, որովհետև մեկ տարի, ուղիղ մեկ տարի հետո, դարձյալ երկրորդ ամսի 27-ին, երկիրը ցամաքում է։ Ուրեմն սկզբից ունենք 7 օր, 7 օր հետո ունենք 40 օր ու 40 գիշեր, երբ որ, ուրեմն, անձրև թափվեց երկրի վրա եւ բացվեցին ստորգետնյա ջրերը, ժայթքեցին եւ սկսեց ջուրը լցվել ամբողջ երկրից երեսին, 40 օր ու 40 գիշեր։ Եվ ասում է, այդ օրը Նոյի հետ տապան մտան Սեմը, Քամը, Հաբեթը, Նոյի որդիները, նրա կինը եւ նրա որդիների երեք կանայք։ Եվ ինչպես Աստված պատվիրել էր, նրանք վերցրեցին ամեն տեսակ կենդաններից եւ գազաններից եւ սողուններից, թռչուններից, բոլորից, ուրեմն ըստ այն թվի, ինչպես Աստված պատվիրել էր, եւ մտան տապան եւ տապանը փակվեց, ուրեմն ջուրը բարձրացավ, լցվեց ամբողջ երկրի վրա եւ ծածկեց նույնիսկ ամենաբարձր լեռների գագաթները, 15 կանգուն կամ ոտնաչափ ավելի նույնիսկ ծածկեց, ասում է, ուրեմն Սուրբ Գիրքը։ Եվ Աստված բնաջնջեց երկրի երեսին գտնվող ամեն մի էակ, մարդուց մինչև անասուն, սողուններից մինչև երկնքի թռչունները։
Կենթանի մնաց միայն Նոյը, նաև նրանք, որ նրա հետ տապանում էին։ Ջուրը 150 օր ողողեց երկիրը։ Ուրեմն տեսեք, ունենք այստեղ 7 օր, 40 օր եւ 150 օր։ Այս թվերի օրինաչափության ուշադրությունը նավիրում ժամանակակից շատ մասնագետներ։ Ինչ օրինաչափության մասին է խոսքը։ Մենք պիտի տեսնենք, որ այս օրերի տևողությունը, այս ժամկետները, ինչպես որ սկսվում է ջրհեղեղը, այնպես էլ այդ նույն հերթականությամբ կամ ժամկետներով էլ դադարում է, քաշվում է հետ ջուրը։ 7 օր սպասում է Նոյը իր ընտանիքով մինչև ջրհեղի սկիզբը։ Ջրհեղեղը սկսվում է 2-րդ ամսի 27-ին, անձրև է տեղում 40 օր գիշեր երկրի վրա, հետո 150 օր ջուրը ողողում է երկիրը։ 8-րդ գլուխը, երբ որ սկսվում է, այստեղ ուրեմն ասում է Աստված հիշեց Նոյին, նրա հետ տապանում գտնվող բոլոր գազաններին, բոլոր անասուններին եւ բոլոր թռչուններին։ Հիշեց Նոյին, այս հիշել բառը եւս շատ ուրեմն կարեւոր է ուշադրություն արվելու համար, որովհետեւ Աստված, այսինքն Աստծո ուշադրությանը արժանացավ Նոյը, իր արդար եւ կատարյալ, ինչպես այստեղ ձևակերպված է, ուրեմն կյանքի իր հավատքի իր արդարության համար։ Աստված հիշեց նրան եւ պահեց, փրկեց, այսինքն։ Աստված քամի հողն բարձրացրեց ուրեմն երկրի վրա եւ անձրևը դադարեց։ Այստեղ մենք տեսնում ենք դարձյալի շատակված 150 օրը։ Ջուրը գնալով իջնում քաշվում էր երկրի վրայից եւ 150 օր անց այն նվաղեց։ Ուրեմն տեսնում ենք, որ 150 օր մնաց ջուրը երկրից երեսին։ Եվ ասում է 7-րդ ամսի 27-ին, դարձյալ 27 թիվն ենք այստեղ տեսնում, այս օրինաչափության շարունակությունն է, 7-րդ ամսի 27-ին տապանը նստեց Արարատ լեռան վրա։ Ուրեմն ջուրը մինչև 19-րդ ամիսը քաշվում էր, եւ 11-րդ ամսի առաջին օրը երևացին լեռների գագաթները, 11-1, այստեղ էլ կա մի հետաքրքիր օրինաչափություն։ Մինչև 10-րդ ամիսը քաշվում էր, մենք կարող ենք հիշել, որ Նոյը եւս 10-րդ ծերունն էր Ադամից հետո, ինչպես Սուրբիրքը ներկայացնում է, եւ ահա նոր կյանքը սկսվում է 11-րդ ուրեմն ամսի առաջին օրը երևում են լեռների գագաթները։ Սա խորհրդանշական մի պատկեր է նոր կյանքի սկզբի։ Տեսնում ենք եւս այստեղ 40 օր, ասեք 150-ից հետո դարձյալ գալիս է 40։ 40 օր հետո Նոյը բացեց իր կառուցած տապանի պատուհանը։ Եթե հիշեք, ուրեմն 150 օր ջուրը ողողում էր երկիրը, 150 օրերից առաջ այստեղ նշանակված էր 7-րդ գլխում, թե ինչպես 40 օր ու գիշեր անձրև էր տեղում, եւ այստեղ էլ ունենք 150-ից հետո դարձյալ 40, ուրեմն կարծես թե բարձրանում եւ իջնում է, այսպես օրինաչափությունը, այսպիսին է ժամկետների օրինաչափությունը։ Թե ինչու է այսպես, օրտադության տեղիք է տալիս անշուշտ, բայց մասնագետները պարզապես հրավիրում են մեր ուշադրությունը այս փաստի վրա, այսինքն հստակ բացատրություն, թե ինչու է այդպես գրել գիրքը, այսինքն Աստված ինչու է մեզ այդպես ուրեմն այս պատմությունը ներկայացնում եւ ինչու այդպես եղավ իրականության մեջ այս օրինաչափությունը, դժվար է միանշանակ բացատրություն տալ, բայց մեզ համար սա հարուստ խորհրդատության նյութ է։ Եկեք շարունակենք այդ օրինաչափությունը ուսումնասիրել, ասում է ռոման 40 օր հետո Նոյը բացեց իր կառուցած տապանի պատուհանը, նա արձակեց մի ագրավ, որը գնաց, բայց չվերադարձավ։ Հետո նա արձակեց մի աղավնի, տեսնելու համար, թե ջրերը քաշվել են երկրի երեսից։ Աղավնին իր ոտքը դնելու տեղ չգտավ եւ ասում է վերադարձավ նորից, Նոյը երկարեց իր ձեռքը եւ աղավնուն վերցրեց իր մոտ, սպասեց եւս 7 օր եւ տապանից դարձյալ արձակեց աղավնուն, տեսեք 40-ից հետո գալիս է 7 դարձյալ։ Աղավնին նրա մոտ վերադարձավ երեկոյան եւ նրա կտուցին, ասում է, ձիթենումի շուղ կար։ Նոյը դրանից հասկացավ, որ ջրերը քաշվել են երկրի վրայից։ Նոյը սպասեց եւս 7 օր ու նորից արձակեց աղավնուն, որն այլևս նրա մոտ չվերադարձավ։ Ուրեմն 2-7-ը 7 օրերի մասին հիշադակություն կա։ Այդ հիշադակությունը կա նաեւ 7-րդ գլխում, այստեղ էլ 2 անգամ նշվում է 7 օրվա մասին։ Եվ քանի որ այս օրինաչափությունը կա,
ենթադրել է տալիս, որ 2-7 նաև եղել է 40-ից առաջ, այստեղ երկու անգամ հիշադակություն կա, տեսեք 7-րդ գլխի 4-րդ համարում, ասում է 7 օր հետո ես 40 օր ու 40 գիշեր անձրև պիտի թափեմ, եւ 10-րդ համարում եւս ասում է 7 օր հետո երկրի վրա ջրհեղ եղավ։ Քանի որ օրինաչափ են այս թվերի աճն ու իջնելը, պետք է հասկանալ, որ այս 7-երը տարբեր են, այսինքն 2-7 օր է անցել մինչև ջրհեղի սկիզբը, այսինքն 14 օր, եւ այստեղ եւս 40 օրերից հետո, ուրեմն աղավնին, երբ որ առաջի անգամ գալիս վերադառնում է, դրանից հետո ասում է սպասեց եւս 7 օր, եւ այսինքն 8-րդ գլխի 10-րդ համարում, եթե նայեք, նա սպասեց եւս 7 օր ու տապանից դարձել արձակեց աղավնուն, եւ ունենք 12-րդ համարում նոյը սպասեց եւս 7 օր։ Այդ ինչպիսի նմանություն կա, համաչափություն կա, այսին ամեն ինչ մտածված է մանրագրկիտ, ասենք Աստուծո ծրագրի մեջ։ Ուրեմն երկրորդ անգամ, երբ որ աղավնուն ուղարկում է, աղավնին ասում է այլևս չվերադարձավ։ 13-րդ համարը ասում է Նոյի կյանքի 601-րդ տարում առաջին ամսի առաջին օրը ջրերը քաշվեցին երկրի վրայից։ Առաջին ամսի առաջին օրը, այստեղ նմանություն կա, ուրեմն 11-րդ ամսի առաջին օրը արտահայտության հետ, երբ որ երևացին լեռների գագաթները, նոր կյանքի սկիզբ, եւ այստեղ էլ 601-րդ տարում առաջին ամսի առաջին օրը Նոյը, երբ որ ջրեղը եղավ, 600 տարեկան էր, իսկ երբ որ արդեն ուրեմն դուրս եկավ տապանից, 601 տարեկան էր, առաջին ամսի առաջին օրը ջրերը քաշվեցին երկրի վրայից։ Նոյը բացեց իր կառուցած տապանի ծածկը եւ տեսավ, որ ջուրը քաշվել է երկրի երեսից։ Երկրորդ ամսի 27-րդ օրը երկիրը ցամաքեց։ Երկրորդ ամսի 27-րդ օրը, ուրեմն սա մենք տեսնում ենք այս թվերը 3 անգամ, հա, 27-ը 3 անգամ։ Առաջինը, ուրեմն Նոյի կյանքի 600-րդ տարում երկրորդ ամսի 27-ին ժայթքեցին ստորգետնյա աղբյուրներ եւ սկսվեց ջրհեղեղը։ Հետո ունենք 27-ի հիշատակություն, որ 7-րդ ամսի 27-ին տապանը նստեց Արարատ լեռան վրա, 7-րդ ամսի, դեռ ուրեմն ջրերը չէին քաշվել, սկսել էին ուրեմն նվազել, եւ երբ որ ցամաքեց երկիրը, դա արդեն 1 տարի անց 3-րդ ամսի 27-ն էր։ Շատ հետաքրքիր օրինաչափություն է։ Տեր Աստված Նոյին ասաց. «Դուրս եկեք այդ տապանից, դու եւ քո կինը, քո որդիները, քո որդների կանայք եւ բոլոր կենդանիները, գազանները, որոնց վերցրել ես քեզ հետ, աճեցեք եւ բազմացեք երկրի վրա»։ Այս «աճեցեք եւ բազմացեք», մենք եթե հիշում եք, ուրեմն Աստված այս նույն խոսքերով դիմում է նաեւ Ադամին Եդեմի պարտեզում, «աճեցեք եւ բազմացեք եւ լցրեք երկիրը», ասում է։ Այսին նոր արարչագործություն է սա, նոր արարում է Աստված իր ամբողջ ստեղծածը, խոսքը կենդանական կյանքի եւ բուսական կյանքի մասին է, ջնջեց եւ վերստինը սկսեց, եւ մեղքի պատճառով, այսին պատճառը բարոյական է, մարդկային մեղքն է, տեսեք, մարդկային մեղքի պատճառով, ուրեմն դուժում կամ շահում է ամբողջ արարչագործությունը, այս ամբողջ պատմության կարևորագույն իմաստը, ուրեմն աստվածաբանական եւ բարոյական իմաստը այս է, մարդու ուրեմն որոշումներից է կախված ոչ միայն իր, այլ նաև ամբողջ արարչագործության ճակատագիրը, որտեղ Աստված արարչագործությունը, ամբողջ մեր բնական միջավայրը ստեղծել է մարդու երջանկության համար, ստեղծել է իր աստվածային սիրուց եւ բացարձակ բարին լինելուց մղված, բայց ստեղծել է մարդու երջանկության համար։ Իսկ քանի որ մարդը չգնահատեց այդ ամենը, չկարողացավ եւ չուզեց Աստծուն հնազանդվել, ապրել Աստուծո կամքի համաձայն, եւ այդ ներդաշնակությունը անհնազանդության պատճառով փլուզվեց ոչ միայն մարդու մեջ, մարդու եւ կնոջ միջև, այլ նաեւ ամբողջ արարչագործության հետ ներդաշնակությունը փլուզվեց, դուժեց ամբողջ արարչագործությունը, ասում է Աստված Ադամի մեղքի պատճառով անիծեց ամբողջ երկիրը։ Հիմա սկսվում է նոր կյանք, այս տեսնենք, թե այդ նոր կյանքում արդյոք մեղքը տեղ չունես, արդյոք Նոյը կարողացավ իր որդների հետ
իսկապես սկսել մի նոր անմեղը, այդպես ասենք, եւ մեղքի բծից արատից մաքուր մի կյանք։ Իհարկե ոչ։ Բայց առաջին իսկ գործը Նոյի տապանից դուրս գալուց հետո Աստծո համար զոհասեղան շինելն էր, այսինքն Աստուն ça աղոթքի ձև է անշուշտ զոհասեղանը զոհ մատուցելը եւ աղոթքի իրականության մեջ ամբողջ իմաստն է իր մեջ պարունակում, ոչ թե կենդանական զոհաբերություն, այլ մենք այս մասին դեռ շատ պիտի խոսենք, զոհաբերությունը որպես մարդու ինքնաընծայաբերում, ինքնանվիրում Աստծուն, որը սկզբնական փուլում արտահայտվում էր կենդանական զոհաբերությունների միջոցով։ Առաջին զոհաբերության մասին ուրեմն հիշատակությունը մենք ունենք Աբելի եւ Կայինի պատմության մեջ։ Մենք տեսնում ենք այս զոհաբերության երկու զոհաբերությունների բնույթների տարբերությունը։ Այդ սա կարող ասել, որ աղոթքի կամ մարդ Աստված հարաբերության զոհաբերության միջոցով արտահայտվելու առաջին օրինակն է։ Այստեղ երկրորդ օրինակը ուրեմն Նոյի զոհաբերությունն է։ Նարավ բոլոր տեսակի ամպիղս անասուններից, բոլոր տեսակի ամպիղս թռչուններից եւ ողջակի զեծ զոհասեղանի վրա։ Ողջակեզ, ողջակիզից, այսինքն ողջ-ողջ այրեց, ամբողջապես նվիրեց, կարող ասել, այդ է ողջակիզության իմաստը։ Եվ Տեր Աստված հոտոտեց անուշ բույրը։ Տեր Աստված իր մտքում ասաց մարդկանց չարարարքների համար ես երկիրն այլևս չեմ անիծի։ Նա հոտոտեց այս, ուրեմն, տեսեք, մարդկային զգացական, ուրեմն, պատկերներով եւ բարերով է արտահայտվում Աստուծո կողմից մարդկային մարդու զոհաբերածը ընդունելը։ Սա այս անտրոպոմորֆիզմները կամ մարդկային ձև տալը Աստծո հետ մարդու հարաբերություններին, սա ավելի ընկալելի, ավելի հեշտացնում է, դյուրացնում է ընկալելը Աստուծո հետ մեր հարաբերությունը։ Որտեղ չէ, որ Աստված հայր է մեզ համար։ Աստուն վերագրել մարդկային զգացմունքներ ճիշտ չէ, որտեվ Աստված անսահմանորեն շատ ավելի եւ բացարձակ կատարյալ հոգի է, եւ մենք ընդամենը արարածներ ենք, բայց այս բարերը Աստված դրել է այս գրքի մեջ, այսպես ասենք, որտեվ ինչպես հիշում եք սկզում Աստծո, որ Սուրբ գրքի առաջնային հեղինակն Աստված ինքն է, բայց Աստծո խոսքը մեզ փոխանցվում է մարդկային լեզվի, մարդկային նաև պատկերացումների, մարդկային մշակույթին բնորոշ միջոցների միջոցով։ Եվ այդ միջոցներից մեկն էլ այս մարդկային որակումներն են, այսպես ասենք։ Եվ չպետք է դրանից ենթադրել, այսինքն ինչի համար եմ այս մասին խոսում, չպետք է այս բարերից ենթադրել, որ Աստված հոտոտեց անուշ բույրը կամ Աստված զղջաց, օրինակավոր մարդ էր ստեղծել երկրի վրա եւ որոշեց ջրեղեղ անել։ Այս բարերից չպետք է ենթադրել, որ Աստված ունի մարդկային որակներ կամ մարդ է, ինչպես ցավոք սրտի մինչև այսօր շատ շատերը ուրեմն փորձում են Աստծուն պատկերացնել։ Սա նշանակում է Աստծուն վերագրել մարդկային հատկանիշներ, բայց Աստված անճարելի էություն է։ Բայց մենք կարող ենք մեր մարդկային այդ բարերի, մարդկային զգացմունքներ, նաև արտահայտող բարերի միջոցով մի քիչ ավելի հասկանալ Աստծուն։ Ինչքան որ մեզ տրված է Աստծուն հասկանալ այս բարերի միջոցով, ինչքան որ Աստված կամեցել է, մենք կարող ենք հասնել Աստված ճանաչողության որոշակի մի մակարդակի։ Իսկ մնացած ամեն ինչ, ինչ որ մեզ հարկ է իմանալ Աստծո մասին, մեզ տրվում է ամբողջ հայտնության միջոցով, Աստվածա հայտնության միջոցով։ Դարձյալ այնքան, ինչքան Աստված կամենում է, որ մենք իմանանք։ Մենք մեր մարդկային ուժերով Աստծո մասին, Աստծո գոհության մասին միայն գաղափարին կարող ենք հանգել եւ հասնել Աստված ճանաչողության շատ սահմանափակ աստիճանի։ Ուրեմն 8-րդ գլխի վերջը այս է, որ Աստված որոշում է այլևս չանիծել երկիրը մարդկանց չարարարքների համար, որովհետեւ մարդկանց միտքը մանկուց չարի ծառայության մեջ է։ Այդ հետաքրքիր դիտարկում է, գիտեք, այստեղ ուրեմն գրված է այն մասին, որ Աստված ընդունում է մարդուն այնպիսին, ինչպիսին ինքը կա իր այդ մեղավոր վիճակով, բայց չի թողնում այդ վիճակում եւ ուզում է նրան ոտքի կանգնեցնել այդ վիճակից, բայց պահում է կյանքը,
որտեվ ընդունում է եւ գիտի, որ մարդկանց միտքը մանկուց չարի ծառայության մեջ է, այլևս մեղսագործությունից հետո, բայց չի թողնում այդ վիճակում։ Չի թողնում այդ վիճակում, պահում է կյանքը, բայց ուզում է ավելի լավ կյանքի աստիճանի բարձրացնել մարդ արարածին։